Սաուդյան Արաբիայի Ջիդայում տեղի ունեցած Ամերիկա-Ուկրաինա բանակցություններից հետո կողմերը համատեղ հայտարարեցին Ուկրաինան համաձայնել է ընդունել անհապաղ 30-օրյա հրադադարի մասին ԱՄՆ-ի առաջարկը եւ քայլեր ձեռնարկել Ռուսաստանի ներխուժումից հետո կայուն խաղաղության վերականգնման ուղղությամբ։ Կողմերը նաեւ պայմանավորվել են, որքան հնարավոր է շուտ Ուկրաինայի օգտակար հանածոների մասին համաձայնագիր ստորագրել։ Սպիտակ տան պլանավորած սպասված դիվանագիտական հաջողությունն է, կարծես ավետում նահանգների պետքարտուղարը հանդիպումից անմիջապես հետո։ Ուկրաինացիները պատրաստ են դադարեցնել մարտերը, նրանք պատրաստ են դադարեցնել կրակոցները, նրանք պատրաստ են նստել սեղանի շուրջ։ Նոր պայմանավորվածություն կա, ԱՄՆ-ն կվերսկսի հետախուզական տվյալների տրամադրումը Կիևին, ինչպես նաև դարձյալ ռազմական օգնություն կհասցնի Ուկրաինա։ Պետդեպարտամենտի ղեկավարը նշել է նաև, որ առաջարկները կփոխանցի Ռուսաստանին եւ որ այժմ գնդակը Մոսկվայի դաշտում է։ Թրամփ-Զելենսկի դրամատիկ վերջին հանդիպումից հետո տպավորություն էր, որ վաղեմի դաշնակիցները դժվար թե կարողանան արագ կազմակերպել նոր բանակցություններ, բայց դիվանագիտությունն այլ բան է հուշում։ Պաշտոնական Կիևը մանևրելու որևէ տարբերակ ըստ քաղաքագետի իրականում չունի։ Որովհետև Ուկրաինան այն վիճակում է, որ առանց բանակցությունների ԱՄՆ-ի հետ, առանց ԱՄՆ-ի օգնությամբ ինքը իր մարտական ռեսուրսը շատ արագ նվազում է եւ Զելենսկին դա հասկանում է։ Reuters-ը գրում է նաև, որ ըստ Թրամփի Զելենսկուն նորից կհրավիրի Սպիտակ տուն, իսկ այսօր կամ վաղը կհանդիպեն Ռուսաստանի ներկայացուցիչների հետ։ Այս առումով ավելի շահեկան են Մոսկվայի դիրքերը, որովհետև որքան էլ պարզ է, որ Վաշինգտոնն ու Մոսկվան միամսում բարեկամներ չեն դառնա, բայց այս հարցում համընկնող շահեր ունեն խոշոր խաղացողների պարզ հաշվարկն է։ Ռուսաստանը ուզում է, որ պատերազմը դադարեցվի, Ռուսաստանը ուզում է, որ ՆԱՏՕ-ի զորքերը այնտեղ չլինեն, ԱՄՆ-ի ներգրավվածությունը չլինի, ԱՄՆ-ն էլ է դա ուզում, ԱՄՆ-ն չի ուզում ներգրավված լինի, ուղիղ Ռուսաստանի հակառակորդը, իրական հակառակորդը Ուկրաինան չէր եւ ամենակարևորը, որ հենց Ռուսաստանում այդպես են ընկալում, որ Ռուսաստանի հակառակորդը արևմուտքն է։ Եվ այստեղ իրենք փորձել են շահական դիրքերում լինեն կամ գոնե չզիջեն ոչ թե Ուկրաինային, այլ արևմուտքին։ Տանգոյի համար երկուսն են պետք, դա է պատճառը, որ այս շաբաթ բացի դիվանագետների հանդիպումները, նաև Թրամփ-Պուտին հեռախոսազանգ տեղի կունենա հենց Թրամփի նախաձեռնությամբ։ Սպիտակ տան առաջնորդը հույս է հայտնում, թե առաջիկա օրերին հրադադար կլինի։ Քաղաքագետները միանշանակ համոզված չեն։ Էքսցենտրիկ նախագահի զգայուն հայտարարությունները դեռ պետք է ապացուցվեն հողի վրա։ Տիգրան Կուրգինյան, Ժամը լրատվական։